Կան այնպիսի խնդիրներ, որ ձեզ համար լուծում է պետությունը։ Ոչ, ինչ ոչ մի խնդիր էլ չի լուծում։ Ինչ խնդիրներ ունեիք, որ կցանկանեք լուծվել։ Ունեմ Աստվաշյանի, որ խնդիր ունենա, բայց բոլոր դեպքերում ես նկատում եմ, որ ոչինչ չեն անում մեր կառավարությունը։ Ոչ թե չեմ կարող ասել, մարդկանցից էլ է։ Մարդիկ էլ իրար չեն հարգում, չեն հասկանում, իրար չեն լսում։ Թեկուզ խորհրդարանում ինչեր են անում, տեսնում եք էլի, ինչ ձև են խոսում իրար հետ։ Հարգանք չկա մեկը մեկի հանդեպ։ Դե կլուծվի աստիճանաբար, որովհետև շատ դժվար խնդիրներ են։ Պարտված պետություն, հուսահատված ժողովուրդ, չգիտեմ, կլինի, լավ կլինի, բայց թե պտի սպասենք, ուժեր հավաքենք, հայրենասիրություն շատ է պետք հիմա, հիասթափված է ժողովուրդը, պետությունը, այդքան բան։ Ճիշտ ասած չեմ կարող այդ հարցին պատասխանել, որտեղ մենք ենք մեր հարցերը լուծում, ասեմ ձեզ, աշխատում ենք մեր հարցերը լուծում ենք, հոգում ենք։ Հա, տրանսպորտը, որոշապով աղբահանությունը, մի քիչ որ ավելի մաքուր պահեն քաղաքը, ավելի լավ կլինի։ Իսկ ինչպեսի խնդիրներ կա, որ տեսնում եք պետք է լուծվի, բայց չի լուծվում։ Աշխատավարձերը մի քիչ բարձրացնեն, կենսաթոշակները կարելի է, էլի մի քիչ ավելի էժանացում լինի ուտելիքները, որ հասանելի լինի ժողովրդին։ Մի քիչ որ դրանք լինի, արդեն լավ կլինի ամեն ինչ։ Ես Արցախից եմ, տեղանված եմ։ Սա խնդիր է այդ կարամասը։ Ձեր կարծիքով ի՞նչն էր պատճառը, որ մենք հասանք այն օրվան, որ Արցախը հայաթափվեց։ Ռեկավարությունից է։ Որ Նիկոլի նմանները բան ռեկավարության մեջ են էլի։ Այսինքն թոշակը եթե բարձր լինի, իհարկե շատ լավ կլիներ։ Բայց դե ասենք 40,000 թոշակով ծանր է մի քիչ էլի։ Տենց։ Լուծումներ դա վերաբերում է մեր Ղարաբաղի եկած մարդկանց։ Նաև։ Նաև, հա։ Դե ինչ վերաբերում է մեզ չէ, դենց հարցեր չկա, բայց շատ կուզեի, որ մեր Ղարաբաղից աղբորս ընտանիքը, ամուսնուս քույրը 80 տարեկան, իմ աղբորս կինը ինսուլտ 10 տարի տեղում պարկած, ոչ մի օգնություն դեռ չեն ստացել, ոչ մի բան։ Ոչ մի բան հայտնի չի դեռ մինչև այսօր։ Մեր հաշվին են, մեկ եք նայում։ Ես հույս ունեմ, որ հետո լավ կլինի, բայց հիմա լավը ոչ մի բան չկա։ Ձեր կարծիքով ի՞նչ խնդիրներ ա լուծում, եթե ձեր համար չի լուծում, կամ ինչ-որ որ հարցեր կա, որ լուծում է։ Փորձում են, տանջվում են, ուզում են լուծեն, բայց հլա արդյունքը չենք տենում, այդքան բան կարամ ասում։ Չէ, բայց հույս ունեմ կարող խղճալ լուծիմ։ Չէ, դե ի՞նչ ասեմ, աշխատում եմ, բայց հլա որ ոչ մի լավ բան չեմ տեսնում։ Այսօր հենց այսօրվա դրությամբ գների այն ձևիա բարձացել, որ անցած մի շապա, երկու շապատ առաջ այդ նույն բանը ավելի էժան գնով առա, քան այսօր։ Իսկ աշխատավարձը չբարձացրեց, թոշակ ասին բարձացրեց, բայց այնքան միզերնի, որ մենք դուժեցինք։